Տղես սայթաքեց, ընկավ Անուշը կրկին։ Անուշի դերակատարուհին շատ բարձրահասակ աղջիկ էր ինքը։ Սարոն Մոսին իրենք որ ցածրահասակ էին տղաները, մի բարձր ինչ-որ հարթակ էին ման գալիս, որ կանգնեին, որի հավասար լիներ Անուշի հետ։ Անուշի դերում Սաթենիկն էր, շատ սիրուն աղջիկ էր։ Մի քանի անգամ փորձեց, որ Սաթենիկին գրկած անցնի ջուրը գետին մեջով։ Ու քարերի վրայով անցնում է, ընկնում է, այստեղ է ոտքը սայթաքում, ընկնում է, հանում են նորից։ Մի 3 անգամ այդ տղես սայթաքեց, ընկավ Անուշը կրկին։ Ես նկարվել եմ էլ։ Սարոն ուզում է Անուշին առնի, Մոսին էլ իր աղբերն ա, չի թողում։ Հիշում եմ ուղղակի աղոտ, որ ձիերով անցնում էին ջրի այս կողմից այն կողմ, այն կողմից այն կողմ։ Փորձենք այս ամեն ինչ հավաքագրել, այս ինֆորմացիան մեր մեծերից նաև, որպեսզի կարողանանք փոխանցել մեր երեխաներին, մեր թոռներին, պահելու մեր պատմությունը։ Ամեն մի դրվագ գյուղի հետ կապված։